հերթական բլոգը, ես ինձանից դավոլի արտնացել էի, զբաղված էի առավոտյան գեղեցկության պրոցեդուրաներով, մի քիչ տունը հավաքելով, բայց Դավիթից վեկացավ, իհարկե ասեմ, որ Դավիթը արտնացավ Արտաշեսի մեղքով, թե չէ չէր արտնանալու, Արտաշեսը Դավիթին արտնացրեց, ինքը շարունակեց քնել, Դավիթը եկավ իմը, դաս քո հիմա ես ունեմ հաշված ռոբեներ, TikTok-ում նկարում իհարկե, այնպես ստացվեց, որ հարս ու կեստուրի թեմաները հարս ու տալ եւ այլն, կարծես դարձել են փոքրիկ սերիալ ու TikTok-ում պահանջում են, որ ես նկարեմ շարունակությունը, ես էլ անպայման ամեն ինչ անում եմ, որ հետո տեղադրեմ YouTube-ի ստորիներ ու դուք էլ տեսնեք։ Մեծամասն մարդիկ հասկանում են, որ դա հումոր է, թեթև են նայում դրան։ Իհարկե կան նաև մարդկանց տոկոսով, որ դա չի հասկանում, չի ընդունում, ավելին ասեմ, մեղադրում է կամ մտածում, որ դա իմ իրական կյանքն է, ես ներկայացնում եմ TikTok-ում, բայց եմ ասում, մարդիկ տարբեր են ու ենթադրելի է, որ մի բանը չի կարա դուր գա բոլորին, так что ես դրան չեմ նեղվում, ամեն մարդ իր կարծիքը ունի, իսկ ես գնամ ու նախ հաճաշեմ իմիջայլը, ձեզ հանեցի ու հակա այս շորիկը, որի վրա նկարված է ձմերուկ, որոշեցի, որ կարելի է իրան հագնել արդեն տանը, թեպետ ինքը շատ լավ տեսք ունի, բայց որոշեցի, որ տանն էլ կարելի է գեղեցիկ լինել, ու այդպես հանեցի ու հագա։ Так что բոլորիդ մաղթում եմ բարի դիտում, իսկ ես գնամ ու պատրաստեմ։ Հա, երեք ձվածեղի լայվ խաղից հետո ես ձեզ չասեցի, որ ձուն չի կպել ու շատ լավ է ստացվել, կոմենտներում մի քանիսը հարցրել են, ես իհարկե կոմենտներում պատասխանեցի, բայց որոշեցի այստեղ պատասխանեմ, այնպես որ ձվի լայվ խաղին դնում ենք լայք, կարող եք օգտագործել դուք էլ, միայն թե թավան լավ տակացրեք, մինչև ձուն մտցնելը։ Մի խոսքով, եղանակը այսօր շատ լավն է ու ես այդ կապակցությամբ անսահման ուրախ եմ, այսօր օրը կարծեմ 5 շաբթի է ու վաղվա հետ կապած մի փոքրիկ պլան կա, բայց չգիտեմ իրականանա թե չէ, դե եթե իրականանա բլոգում կտեսնեք, եթե չիրականանա չեք տեսնի, այդպես, այսօր կա, այսօր չէ, երեք գիշերը կապենք հաստատել են տղայի հետ, ով որ պատրաստում է փոքրիկ անակնկալ Դավիթի համար, ես հետո մանրամասն այդ մասին կխոսեմ, ինքը նկարիչ է, ու խոսում ենք այն մասին, որ չի գտնում են ինչ-որ անհրաժեշտ է, որպեսզի սկսի իր աշխատանքը, ու քննարկումներ ենք ունենում, արդյոք կարա փոխարինի ուրիշ մի բանով, թե չէ, ես ասեցի, որ իհարկե հանգիստ կարա, ու ինքը ասեց, օքեյ, ես կփորձեմ գտնել այդ ուրիշ բանը, ինձ թվում է շատ սիրում մի բանը ստացվելու, միասին հետո այդ կնայինք, ի խոսքով, գնացի։ Այս առավոտյան դե գիտեք, տարբեր պրոցեդուրաներ կան, որը պետք է անենք, ու դրանցից մեկն է նախորդ օրվա ամանները, եթե իհարկե հասցրած չեմ լինում դրանք, տեղավորել, անպայման տեղավորում եմ հայտնի օրը, դա պատահի պրոցեսը, ու նոր անցնում եմ իհարկե նոր ամանները լվանալու, բայց նոր ամանները լվանում եմ նախաճաշից հետո, որպեսզի իհարկե այդ ամաններն էլ դուրս գան, նոր լվան մի անգամից, թե չէ լվան հետո նախաճաշելու նորից ամեն կուտակվի, կարծում եմ այդքան էլ ճիշտ չի։ Եվ որ մտքումը դուներում ես կոնկրետ գծագրած պրոցեդուրաներ, շատ ավելի հեշտ է լինում ամեն ինչ անել, բայց եթե որ դու էլ չգիտես հենա ինչ պիտի անես, ինչ որից հետո, բնականաբար ոնց որ մի գործը երկուս է դառնում, էլի սխալ հերթականությամբ ես անում կոպիտ ասած։ Մտանենք սրանք տեղավորենք ու անցնենք մեր նախաճաշին։ Գազի վրա եմ դրել ամեն ինչ, այստեղ, հա, բայց ինձ ապշտը չթողեցի, այս ապշտի մեջ ուտել։ Իմիջայլոց այս տնային շալվարները, որ ձմեռն էի հագնում, այս տարի եմ առել էլի, ու անցած, արդեն մեծ են բավականին վրա, այսպես լխլխկում են ու վիզուալ ավելի գեր են ինձ ցույց տալիս, քան կամ իրականում, բայց ափսոսում եմ չհագնել ձեռմար, թեկուզ այդպես լայն, հետո տանուն լայնը ավելի հանգիստ է, չէ՞, ավելի լավ ես կարողանում գործերը կազմակերպել, անել, դրա համար ամեն դեպքում հլը որ հագնում եմ, քանի դեռ հագիցս չեն եկել, հագնում եմ, դասված այնքան որ նիհարեմ, էլ արդեն ընկնի հագիցս, այդ ժամանակ կհանեմ։ Այս շորը չգիտեմ, կհիշեք թե չէ, այս վերխը ինձ նվիրել էր իմ հետևորդուներից մեկը, եթե չեմ սխալվում, Ասիա ջան, դու ես այս շորը ինձ ուղարկել, կհիշացնես ինձ, թվում է դու եթե մոռացել եմ, շատ-շատ սիրում եմ իրան, բայց եկել էր պիրիոդ, որ իմ հագը էլ չէր լինում, բնականաբար չէի հագնում, իսկ հիմա նորից լինում է, հանգիստ բավականին, ու մեծ սիրով հանել եմ, որ հագնեմ, այդ մեդիա ճանկությունը, երբ որ դու
կիրանում ես, այդ դեպրեսիան, որ ոչինչ փոհակը չի լինում, հետո մեկ էլ նորից ոնցով վերադառնաս կյանքի էտապ-էտապ, այս էտապում ես մի շոր եղավ, ես էլ եղավ, հետո այն էլ եղավ, այն էլ եղավ, այ շուտ չի մտնում բաբջե հակս հիմա լինում է։ Պես այդ մեդիա ժառանգությունն է իրականում, մաղթում եմ, որ բոլոր այն աղջիկներն ու կանայք, ովքեր ուզում են նիհարել, ստացվի ձեզ մոտ, որովհետև եթե մարդը իրան կոմֆորտն չի զգում իր քաշում, դա շատ վատ է, դա դեպրեսիա է միանշանակ, ու դեպրեսիան են գիտենք ինչա, ապրելու ցանկությունը մարդու կորում է, դրա համար ես կոնկրետ իմ մոտ այդպես է, երբ որ քաշ այնքան եմ հավաքում, որ արդեն ոչ մի շոր հակս չի լինում, հայլու առը չեմ ուզում կանգնեմ, չեմ ուզում նկարվեմ, չեմ ուզում վիդեո նկարեմ, չեմ ուզում, որ այստեղից ներքև երևա, որ սա դեպրեսիա է, սա դժվար է իհարկե, իհարկե ես գիտակցում եմ, որ ինչքան նիհարեմ, այս փորիկը ինչ-որ չափով մնալու է, ու հատկապես այն մասը, որը Արտաշես երբ մեծությունից հետո այնպես կարծես պատրված լինի հյուսվածքներ, ու ինքը այնպես կախված մի քիչ լինի, ու դա չի լինի, դա մենակ ես ինչքան գիտեմ, վիրահատական միջամտությամբ է լինում ամբողջովին ուղղել, հա, մարզանք բան մի քիչ ձգել հնարավոր է, բայց որ ամբողջովին առաջվա փորը լինի, դա միայն վիրահատական միջամտությունն է կարծում եմ, ես այլ երևի թե դրա երբեք պատրաստ չեմ լինի, որովհետև չեմ գտնում, որ դրա համար արժի գնա պարկել, ես տեսել եմ ինչ մեծ կտրվածք են անում, այսպես ծայրի ծայր ու ճիշտ կարում է, սիրուն է, հա, բայց քանի որ հավանողս ինձ այսպես էլ է հավանում, դրա անհրաժեշտությունը այսպես ասացելը ոչ չեմ տեսնում, ճաշս վառվում է, ես կանգնեմ գյալաջեմ անում, գնացի։Դավիթին տարա այնտեղ դրեցի, եկա որ միրգ ուտեմ, այն էլ ոնց որ զգա այնտեղից, նյամ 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 ձեները հանում, հասկանում եմ, որ ինչ-որ ուտելու թեման էր կա, բանանս կերա, հիմա նորից պիտի գնամ իրան վերցնեմ ու արանքը ճղեմ, պատրաստեմ աջապ սկանդալ, այո աջապ սկանդալ, ես այդպես եմ կոչում այս ուտելիքը, հուսամ, որ դա կստացվի, ու հուսամ նաև, որ Խորենը այնպես կարտնանա, որ մինչև իրա դասը կարողանան գնանք ու զբոսնենք, քանի որ շատ տաք լավ եղանակա, այն ամառվա շատ ճոր շոքերը չեմ սիրում, որտև ամբողջ ցերեկը ստիպված է տանը փակվել, լիլիկունը նոր դուրս գալ զբոսնելու, իսկ այս եղանակը, որ համ ցերեկը կարաս, համ լիլիկունը, ամենա լավնա, ճիշտ այնք շատ կարճ ատևում, բայց շատ լավնա, մի խոսքով, այդպիսի բան էր, կստացի, մանիկյուրը պետք է գնամ մոտ ապագայում, բայց դեռևս չգիտեմ երբ, երբ որ հարմարացնեմ, երբ որ ստացվի, այնն չի որ շատ է երկար էլ, բայց այնց է չի որ այսպես կացվում այլի, որ կարիք չի անելու, կարիք կա, այնպես որ գնացի, մի հատ էլ հարց եմ ուզում ձեզ տամ, ի՞նչ եք կարծում, մազերը հաճախ ֆենելուց շատ վառվեն, հա, դուք ինչ հաճախականությամբ եք ֆենում մազերը, վառվում են, չեն վառվում, նա որ ուզում եմ ավելի հաճախ գնամ մազերը ֆենելու, բայց վախենում եմ, որ կվառվի, կփչանա մազը, մի հատ տեսեք ինչ շուտ է կեղտոտվում մազերը, շորտ, այսօր երրորդ օրն է, ու առավոտը երրորդ օրվա, բայց արդեն եմ, որ սկացվում է, որ ինքը սկսում է յուղոտել, բայց դիտավորյալ չեմ լվանում, շուտ-շուտ, որովհետև ինչքան շուտ-շուտ ես լվանում, այնքան շուտ-շուտ է մազերը կեղտոտվում,
թեպետ վերջի առած շամպույնը հատուկ յուղոտ արմատներով եւ չոր եզրերով մազերի համար է, բայց դեռևս ոչ մի յուրահատուկ տարբերություն չեմ զգում։ Ժողովուրդ ջան, եկել եմ Խոհանոց դաբոյին նստածել եմ, հուսամ կթողնի ես մի հատարակ աջապ սանդալը սարքեմ։ Երեք գնել էի պարագաները։ Ճիշտ ասեմ, լուրերով բանը տեսա, լուրերով չէ, TikTok-ով հատված էր այդ Սյունիքի հետ կապված, տեսա, շատ նյարդայնացա, անգերց որ ասեմ, ես արդեն չեմ խոսում ես թեմայով, հա, քաղաքական բան, բայց որ ճիշտ ասեմ, այնքան հիասթափված ու այնքան ապացիկ սենց բանը մոտը, դեռ չեմ ուզում խոսամ, ուղղակի կասեմ, որ Աստված, տա Աստված մեզ օգնակա, սենց ասեմ, չգիտեմ, վերջս դրա ինչ ա լինելու, ես չեմ հասկանում։ Դրա վերջը ինչա լինելու։ Так, եկեք ավելի լավա ուրախ թեմաներից խոսենք, որտեղ են մյուս թեմայով մեկա ոչինչ չենք կարա փոխենք։ Այստեղ ես ունեմ սմբուկ, ունեմ գազար, այո, ես գազարել եմ լցնում մեջը, ունեմ կանաչ քաղցր պղպեղ, կարտոֆիլ եւ հիմա նաեւ սողբել եմ։ Սողբել եմ, անհրաժեշտ է լինելու եւ կարելի է մի հատ էլ լոլիկ։ Այ, տոմատ չունեմ, լսեք։ Չեղավ, չեմ սարքի, հիմա մինչև խորենը չգրան պանուկ, որովհետև առանց տոմատ ես չեմ սիրում։ Լավ, օքեյ, սես թող մնա, խորենը կգնա, կգա նոր կսարքեմ, չեմ ուզում, այդպես առանց տոմատ, այս անգամ կասեմ մեծ տոմատ բերի, նախորդ անգամ ասել էի փոքր տոմատ, որովհետև մնում փչանում էր, թեպետ ձևը ասել էի ոնց անեմ, որ չփչանա, այս անգամ մեծ տոմատ կասեմ բերի, բանանի քերուկա։ Ոչ, չեմ ցին որ մի բան եմ սարքեմ ու վերջացած եմ։ Ինչև է։ Ոբշմ ժողովրդս։ Անկախ ինձանից տրամադրությունը սնկավ։ Չգիտեմ։ Տեսնես մեր վերջը ի՞նչ ա լինելու։ Ժողովուրդ ջան, ի՞նչ ա լինելու։ Ոչ մի քաղաքական տեսակետ չեմ ուզում հայտնել, ոչ մի կարծիք, ոչ մի մտավախություն չեմ ուզում հայտնել, բայց իսկապես ես հույսս դնում եմ մենակ Աստծո վրա։ Մնացած ոչ մեկին ոչ վստահում եմ, ոչ հավատում եմ, ոչ էլ հույսեր եմ կապում իրանց հետ։ Ջանը, Ջանը իմ արիվ, տեսնեք ոնց է նամից, Ջանը հրեշտակ։ Ես ուտեմ քեզ, ուտեմ քեզ։ Չի այդհամում նա, տղես ենք ամբոն ուզում եմ խորինը մեր կենա, հետը խոսամ կիսվեմ է թեմաներով, բայց ինքը քնած ադել 12-ն է, ջեն, այսօր շուտ եմ արտնացել ու տենց չի անցնում ժամանակը, տենք ոնց է ժպտում։ Ես ինչ են գրել։ Հա, գրել են սերիալ ածում, իսկապես TikTok-ում նման ֆորմատ չգիտեմ կա թե չէ, որ սերիալ կարծես լինի, այսինքն TikTok-ում նմանակումները շատ են եւ մամաներին եւ, բայց որ այդպես ընտանեկան սերիալ կարծես լինի, հա, մայրը, նո, սկեսուրը, մայրը, աղջկա, աղջիկը, տալը, այսպես ընդլայնվում ենք, տեսնենք ուր են գնում։ Խոսքով, ես իմ ցեպը ինքան շատ եմ սիրում, դա ես ու խորը են գնել մի անգամ վերնիսաժից, եթե չեմ սխալվում, շատ եմ իրեն սիրում։ Ջան, հաճախ չեմ գցում, որովհետև բախվում երեխան պոկի, բայց այսօր որոշեցի գցել։ Ավաղուց մարզվում չեն կարել, կարելի է մի քիչ մարզվել, ինչ պատճառ։ Տեսեք, գիտեք ինչի վրա է այդպես, ահա, այդ բանջարեղեններ շարած են, ինքը հասկանում, որ դա ուտելիք է, ուզում ա գնա ինչ-որ դպրոպոտի։ Լավ, եկեք մի քիչ մարզվենք, այսօր ուզում եմ Արտաշեսից այդ ռոլիկներով էլ մի քիչ մարզել, որտեղ ամառը անցնում ա, ինքը չսովորեց այդպես է ռոլիկ քշել, պետք է անպայման սովորած, ամառը դեռ չեք ես, ասում եմ ամառը անցնում ա, օքեյ, Աննա ջան, ամեն ինչ լավ։ 1 2 3 4 1 2 3 4 1 2 3 4 1 2 3 4, տեսնեք ոնց ա նայում, անում ենք ձիկ, անում ենք այնպես, որ դուք մկանների աշխատանքը զգա, ոչ թե այսպես խլիպինգի, այլ ձիկ ու բարձանում ենք վեր, ու իջնում ենք ներքև, ու բարձանում ենք վեր, ու իջնում ենք ներքև, ահա, այս վարժությունից հետո կարող ենք անցնել այս վարժությանը, որը շատ լավն է, ձեր
շատ եմ իրան սիրում, շատ օգնող վարժություն այնպես, որ կարող եք անել, ու երբ որ դուք անեք, անպայման կսկա, ոնց են ձեր այս հատվածները սկսում տաքանալ ու ցավել ու նաև էս։ Так что, այն նշանակում է, որ օգուտ տալիս է։ Անում ենք ամեն վարժությունից այնքան, ինչքան ձեր ուժերը կներեն, հա։ Կարող եք մի քիչ հանգստանալ, նորից շարունակել։ Հետո անում ենք մյուս վարժությունը, որը ես էլի սիրում եմ շատ։ 1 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
հոպ, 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 հետո կարող ենք պտտումներ անել, պտտումներ, բերեցինք առաջ, գնացինք հետ, չենք մորանում շնչել հետ ընթացքում, ես ուղակի խոսում եմ, չեմ կարող դա ցույց տալ մանրամասն, ահա, դրանից հետո կարող ենք անել այս վարժությունը 1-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 
վիրահատությունից ոչ տարել է Դավիթի ծնվելուց, բայց հետո կփորձեմ արդեն ամբողջ մարմնի վարկություններին անցնել, տեսեք ոնց է աշխատում մկանը, տեսեք մկանը, չէ, այս միսիկները ոնց է շատ շարժման, մկանները ինչպես աշխատում են, իրականում շատ հոգնածող են այս վարկությունները, բայց շատ արդյունավետ. Հաջորդ վարկությունը, 1, 2, 3 կիսապտույտ, 1, 2, 3 կիսապտույտ, 1, 2, 3 կիսապտույտ, 1, 2, 3 կիսապտույտ, Դավիթը ուշադիր նայում է վրաս, հաջորդ վարժություն տեսնեմ կհիշեմ, վերև, հավաքվում ենք վերև, ույ, վարվում են թե վերս, վերև, դե վերջի մարմությունը որես որ կանենք, 1, 2, արեցի ես, թե չեմ են հիշում, 3, 4, ով է, բավականին դժվորը, այդ դու կարով ես, Աննա, ամեն անգամ է ֆրուժերս չեն ներում, ասում եմ հանուն նպատակին, հանուն գեղեցկության, առաջ, սյո, առաջ արեցինք, հիմա եկեք անցնենք կրկնակզակի վարժություններ, ինձ ահագին օգնել է, ես դա տեսնում եմ, ուրեմն ձեռքերը բռունցք ենք անում, դրում կզակի տակ, ես սկսում ենք ձեռքերի օգնությամբ հակազդել, բերանի օգնությամբ փորձել բացել, ցեխում ենք ձեռքերով վերև, կարող եք անել մոտավորապես 30 անգամ, դա ինձ հետո, սա կարող եք անել թաց սրպիչի օգնությամբ, ուղղակի ես ծույլիկ եմ, ուղանում եմ ձերքերով, սրպիչը թրչում եք, ոսպես սրպիչով խպում եք, ես դա կարեմ ասպես ձերքերի օգնությամբ, սարը սրպիչը ավելի է օգնում, այս մասյա ինչի է կրկնակզակ առաջանում, անգամ նիհար մարդիկ ունեն կրկնակզակ հաճախ, որովհետև այդտեղ գոյություն ունեն մկաններ, որոնք կախվում, թուլանում են և այդ պատճառով էլ ի հայտակարից ոչ այնքան հաճելի կրկնակզակը, ահա, կարող եք այս վարժություն անել, տակի ծնոտը առաջ, դավոն ինձ արդեն ուչի տարիս, լա, և վերջին վարժությունը այսպես կարծես թե մենք ձեր համաձիկ ենք և ծեփում ենք մեր սեփական դեմքը, տվենք ձեզ դեմքի ֆորմա, եկա տղես, դեմքի ձև ենք տալիս, վերջ, այսքան արեք ամենոր, արդյունքը կզգաք մեկ ամսից, ինչ է նաև ավելի շուտ, ով լես, իսկ իմ կատաղածը այսքանով ավարտեց մեր մարզանքի ժամը, կարծում եմ էլի բանա, էլի օգտակար է, տիկ
Արտաշեսես մեծ հաջողություններ ա գրանցում, արդեն շատ անհամեմատ շատ լավ ա կանգնում վրան, փորձում ա գնալ, իսկ առաջորդին չէր կարողանում դաժե ուղիղ կանգնել։ Так что ես հպարտանում եմ իմ տղայով, մենք ամեն օր մարզվելու ենք, որ շուտով դուրս գանք ու դրսում քշենք։ Хорошо? Հենց կամերան անջատում եմ, այնքան լավ ա քշում, հենց կամերան միացնում, ինքը լարվում ա, գիտի որ նկարվում ա, ու մի քիչ ավելի վատ ա ստացվում։ Ժողովուրդ ջան, ես աջապ սանդալը դրել եմ որեփի, խորերը խանութից վերադարձավ, տոմատը բերեց, հիմա պատրաստում եմ Դավիթիս բանջարեղենը, որպեսզի իրան ուտացնեմ, ինքն էստեղ ձկրտում ա, իրան ուտացնեմ, այդ պատնադիր պայման ա էլի իմ օրվա գրաֆիկի, որ ինքը իր ճաշիկը ուտի, որ ես հանգիստ լինեմ։ Աջապ սանդալը շատ պարզ եմ պատրաստել իրականում, բարձր եմ խոսում, որ լսեք, պարզ եմ պատրաստել, ամեն ինչ այդպես կտրատել եմ ձեթով, տոմատը լցրել եմ վրա, այդպես տուշից եմ էլ անելու, կարելի ասել, մի քիչ հիմա ջուր կավելացնեմ, ու շատ ջրալի չեմ ուզում լինի, անցնենք առաջ։ Դավիթ էս պահը շատ ասիր, միանգամից աչքերը չորս ա անում։ Ես դիտարիք է։ Այս անգամ պատրաստել էի դդմիկ և դդում։ Իր ամենասիրած համադրություններից է, բրոկոլի չի սիրում։ Դդմիկը այդ կաբաչկին ա, բալես։ Շատ ա ստացվել, չգիտեմ ես քանը կուտի թե չէ, բայց հուսանք որ կուտի։ Այս գթալիկը իմ փրկությունն ա, շատ-շատ եմ սիրում։ Այստեղ խորենը բերա կլուբնիկա, այնտեղ նաև գիլաս կամ, գիլաս ա բերել։ Իհարկե շատ կարմիր չի, բայց լավն ա տեսքով, ինչպես դուք խորհուրդ եք տվել, մի մասը որ ուտելու ենք հիմա կլվանա, մնացածը ոչ թե տոպրակով կդնեմ սառնարան, այլ այսպիսի մի ամանով։ Անցնեմ գործի, Դավիթիս կերակրեցի, վերջացրեցի։ Այս տեսք ունի գիլասը, ոչ շատ խոշոր ա, բայց բավականին լավ ա տեսքը, չգիտեմ, տեսնենք։ Իմ մոտ ընթրիքի ժամա, ես աջապ սանդալ եմ ուտելու, պանիր եմ միքիշ կտրատեր մեջ է, այդպես ես սիրում եմ, իստ հումա դուք արդեն դա հասցրել եք նկատել, Դավիթին լողացրեցի, ճուտոներից եղունները կտրեցի, ու խոսքով կարելի ասել, օրվա պլաներից ինձ մնացել է միայն մոնտաժ անելը, դա արդեն քիչ ավելի ուշ, բարի ախորժակից։ Եթե ձեզ թվում ա, որ Աննայի տունը միշտ հավաքված ա, դուք սխալվում եք։ Այս տեսքը ունի իմ հյուրասենյակը Արտաշեսի բուրըն խաղային ժամից հետո։ Եվ հիմա մենք ինչ պիտի անենք, Արտաշես։ Ես սիրում եմ, ես… Ես ինչ է, Արտաշ։ Մենք կթափենք իգլուս կանելա, կթոլից եմ խաղում։ Հա, մենք ուզում ենք ու բորը չկա անենք։ Այստեղ էս վիճակն ա, տեսեք, խառը խշտիկ, ու հիմա կփորձենք մենք այս ամեն ինչը ուղել ռադա, ես էլ եմ ռադը բալես, հիմա Դավիթը նստած մի քանի րոպե ա մեզ տվել, մենք հիմա փորձենք այս բիզաբրազյան կարգի բերենք ու մեր տունը սիրունացնենք, մեզ էդ հարցում կոգնի պապան, Հոջան, դրռռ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  Արի, որ օգնես, մեզ ես կատաստրոֆան հավաքենք։ Արտաշեսը մի քիչ առաջ պոկեց։ Գուցե լղջենք, որ որտեղ չսպա, թե մեջը բան է չդնենք։ Ոչինչ։ Հա։ Հեսա տեսնենք ինչա դուրս գալիս։ Ասենք ինչքան ավելորդ ինձ կա տանը, ոսենք ազատ։ Ուրեմն։ Սոսում եմ, սա։ Ան, բայց ինչի մեջ են դնելու Արտաշեսի։ Դե մի բան կճարենք, խոր, մի բան կճարենք։ Հա։ Լավ։ Նոզի։ Հիմա անջան, որտեղից ենք շարունակում։ Ինձ լսեք, եք մի հատ պոլերը կհավաքենք։ Դե լամակ մի րոպե, ես մի Thank you.
ստացում եմ այս բումաժնիկըս։ Հա։ Դուրս գրել։ Ինքը շատ անվորակ է, այստեղ ճղվել է, նայ։ Մի քիչ բարձր պահի մենակ խորս։ Ահա։ Էսա նայ։ Դե եթե ճղվել է, ի՞նչ պահ է։ Չգիտեմ իրան, ես էլ չեմ կողնորոշվում։ Ափոսա։ Գցեմ, մա։ Շատերը կարող են ասել մի հատ ուջուջ ճղվածի համար գցում ես, բավեշե չէ, բայց ես բումաժիկը սկզբից չեմ սիրել ես։ Այդքան։ Ափսոսա։ Ճղվածը։ Ափսոսա։ Դե կարաս թափես, եթե քո թափելը որնա, ինչ որ մեկը կվերցնի փոքտակը։ Հայ, դնեմ ընդեղ ինչ որ մեկին օգնություն։ Չնայած նենց չի, հլը կարելի է։ Գդնենք պակետ, դիմեց։ Ու մանգակ, ապա դու ուղիդեմ թե ու գդենենք։ Ուզում ես քեզ համոզես։ Պոտակը բելեցին։ Այսպես մատը մի կանի։ Ես նույնը մի հատ պատկերացնեմ օգտագործման մեջ։ Ինչ կասես։ Պապա։ Իմ բումաժը գափիչացել է։ Դերոշտենց ասեմ, որ իմ բումաժը գափիչացել է, բայց սերիա բումաժնիկների համար։ Ուրեմն այս բումաժիկին ձաննան էր նվիրե, շատ տարիներ առաջ, չեմ, երբ էր։ Հա, նում երկու, իրեք, չորս։ Իրեք, չորս, հաստատ, շատ եմ սիրում իրան, է որ տեսքից սովորական բումաժնիկ ասեմ, բայց շատ եմ սիրում, ու չգեմ, քանի անգամ որոշել եմ, որ իրան արդեն մաշվել է, բայց չէ, ես բավեշե իրեր հետ կապվող եմ, եթե մի բան սիրում եմ, ուրեմն սիրում եմ, ես էլ էսելի կօգտագործեմ։ Կստատի, հայլիներից էլ է նայք, այսօր Դավոյին պահել էի հայլու մոտ, ինքնաճանաչմամբ զբաղվելու, իհարկե Արտաշեսնել ունի այստեղ լումա, բայց ինքը սենց տպտպացնում էր հայլուն ու ուրախ-ուրախ խաղում էր։ Չես հիշում այն օրը, որ հայլիները մաքրեցի, 5 րոպե հետո Արտաշեսը արդեն։ Հա, դե տանը այդ է, եթե երեխեք կան, ուրեմն վсё։ Այս բումաժնիկս էլ է, հեսա ստեղից։ Բայց իրան հլը չգիտեմ ես, այն որ համուզում եմ ինչ որ բանից։ Հա։ Սենց էդ էլ է, շատ օգտակար է, ասեմ, ստրեսը հանում է, այդ ազատվելը, ստատիկսը։ Բայց ուզում եմ ազատվեմ, բայց չգիտեմ, այն որ պիտի ազատվելու բան է լինի։ Ան ինքամ բումաժնիկ ունեմ, մի րոպե, հա, ես հլը օգտագործում եմ, հիշում եմ առաջ ինչքան երկար, սենց ուզում էի երկու տեղանոց բումաժնիկ, այն վաղ չկար, հիմա էլ այնքան կա, ինչ ես ուզում, տակ, ես մենք ինչ կա այստեղ, այս է ձեռի բանա, սենց։ Այդ առարը չօգտագործեցիր խոսքի։ Ահա, իրական, բաբշե, այս բարսետ կայատիպը, այս որ ձեռի պես գցում, իրանք հարմար չեն այդքան։ Բայց միշտ առնում է, չգիտեմ ինչի։ Դե որտեվ սիրում եմ, այն որ ամեն մարդ մի թուլություն ունի, ես էլ բումաժնիկների հանդեպ ունեմ։ Ինչ կա այդտեղ, հա։ Ինքը ոնց ասեմ, մեծ է, ճիշտ է, ածսեկներ չունի։ Հիմար դարոժնի, որ ասենք թրաշի, բրիտ, վափր, փուլ։ Հա, այդ էլ է շիշտ։ Այդ բաների համար ինքը շատ հարմար է, այստեղ էլի մի հատ էսել այմ սիրելիներից, Աննան այլի նվիր է, անիշում ես, որ չէի հավանես։ Հա, հիշում եմ ինչքան դժվարությամբ ընտրեցի եկա, մեկ էլ ջոկեմ չի հավանել, ես խորեն էլ բնավորություն ունի, եթե ինքը չի հավանում, ինքը չի կամ կեղծավորություն անի, ասի, բա ինչ լովն է, սայն էլ ինչ ես երազում էի, բան, չէ, ինքը պրիմիկում ասում է։ Մարդկանց մոտ չեմ կարում, որ պտի անեմ, հա, որ մնաս կոմոդ։ Ոբշում, ես ազդվել էի շատ, որ սխալ եմ ընտրել էլի մի տեսակ ու հետո դարձավ իր սիրելիներից։ Ինքան փափուկ է, ես իմ եմ, որ փափուկ, օրինակ, այս կոշտա։ Չէ՞ց էս կոշտնե իրա բան ունի, ու սենց մեծ եմ սիրում ես, փոքր բումաժնիկ ես չեմ սիրում, այո, օրինակ, բայց այս միակն է երևի, որ սիրում եմ, ուրա, անես էլ էր դու նվիրեմ։ Հա։ Շատ հետաքրքիր բումաժնիկ է, ես սիրում եմ բաբշե այս ենց, որ կաշի է ինքը, կաշի զգացվեց, շատ որակով, ինչքան տարի է օգտագործում է։ Այդ Ռուսիայից մի հատ մարդ կա, մեծ պտես բումաժնիկների բան ունի, Իրանից է առել։ Նայ, համ կոպեկի տեղ ունի,
Համ տայնիկ ունի, ինչի ես սիրում եմ։ Գախնի։ Ահա։ Քարտերի տեղ ու ածսեկներ արդեն դրա մի համար։ Էս է միակ sense փոքրնա, որ դե չէ սա բումաժիկն էս մեծ են։ Համ դու սա բումաժիկ։ Էս մարդա մեկի։ Հա, սա ես եմ նվիրել, բայ։ Էս էլ լավ է։ Աննան նվիրել։ Էս էլ շատ լավ բումաժիկ էլի։ Sense մուխ կարիչնի ու ես բաբշե կարիչնի սիրահար ու շատ եմ սիրում։ Սև կարիչնի ես։ Սա մենակ եսա մոխրալ։ Այդ շատ եմ սիրում ես։ Ես խորենը ինչքան ամիսներ տեսել էր ու մտածում էր իր մասին ու հետո վերջը գնաց ուրիշ խանութից հանդիպեց այդ դրանից։ Ինչու՞ մեզ փակվեց այդ խանութը։ Հա, Սիթի երկրորդ հարկում էր։ Հա, Սիթի երկրորդ հարկ, հետո փակվեց։ Հետո ծնունդս էր, ես բանից առա։ Մեր մոտ մի հատ խանութ կա այդտեղից։ Դոմյանից։ Դոմյանից։ Ստե բավեշտ հերախոսի ածսեկ է, բայց ես տեղ դրամ եմ պահում, կոպեկ, ստե քարտերի տեղ է, ու ես քարտերի տեղը չեն մտնում մեր քարտերը, չգիտեմ, ու սենց երկու ածսեկ է ինքը բանի համար։ Սիրուն այլ շատ։ Մի քիչ մեծ օտ է, որ հանում ես, սաղ նայում են ձեռքը։ Հիմա դու մոտիկից դուրս ցույց տա։ Հա։ Տեսեք ինչ հետաքրքիր բան ունի ինքը։ Սիրունի կա շատ։ Սելա բարսետ կայատիպ, սենց, էլի, շատ սիրուն է, գույնը, մի անգամ կարծեմ ցույց եմ տվես քո բումաժնիկները, ճիշտ եմ հիշում, թե ինչ։ Ահա հիշում ես, մի անգամ կասային բացեց, հա, կոպեկները, ուրեմն, լիքը կոպեկ, ու նաև դրամ էր մեջը, թղթա դրամ, ուրեմն, լցրել ենք, ստեղ մեկը գնացել ենք, Սիթի, տեսնենք իշում, որ ոչ քան կոպեկ կար, ոնց այսքան քիչ։ Պարզվեց, այս կոպեկի մասը դեռ ծակվել է։ Ուր է այս, այս ծակը չեմ կարող գիտես, չէ՞ գտնեմ միշտ։ Ու սաղ գնացել են դες, մեկ է հա հեսա գտա։ Մեկ է զգում եմ ծանր է բումաժնիկս, ասես շխշխկում է։ Լցվել է սաղ աստառի տակ։ Ոբշեմ, այս էլ ինքը մի քիչ նու բայուսակի մեջ պահելու բան դժվար է, բայց իրան էլ օգտագործում եմ։ Ոնց որ չեն սпасում հաղորդում էլ։ Լավ չեն սпасում։ Կամ բուդուար։ Կստացի մի հատ շեղում անեմ լիրիկական, հարցում են հաճախ ինչի ենք զուգահանի դուռը բաց թողնում, ուրեմն մեր զուգահանում կա մի հատ ֆենոմենալ հատկություն, եթե դու դուռը փակում ես բուկվայնը 20 րոպեից, աննորմալ հոտ է անգնում, բայց ոչ թե զուգահանի հոտ, այլ սպեցիֆիկ ինչ-որ հոտ։ Այո, դա է կանալիզացիա, տրուբաներից է, հո։ Չգիտեմ ինչա, բայց շատ։ Այո։ Այն որ դա համար միշտ բաց է ինքը։ Էս էլ իբր Մոն Բլանա։ Հա, հուստանք։ Հուստանք։ Սենց էլի բաբսետ կայ շատ եմ իրան սիրել, իհարկե իր կանթ առաջի, էս իրանը ինչ կան գիտեմ, իրանը։ Հա, փոխվել էր կարծեմ, դու փոխեցիր։ Հա։ Սենց ինքը բաբսետ կայա։ Էսա։ Թե կանթնա իրան այդ սենց մի խոսքով։ Չէ, կանթը փոխվել էր։ Ասեմ, այն մարդիկ, ովքեր ավելի քիչ բան են իրանց հետ վերցնում, իհարկե մի քիչ շատ, ասենք անձնագիր են վերցնում, այս, այն ինքը արդեն, այդտեղ հիմա ասենք ինչ-որ թղթեր, մղթեր, ինչ-որ լուսումային, այնպես տիպի, բայց իրանը դեռ օգտագործում են, այլ ինչ կա, այս ստացվեց աբզոր անկախ մեզանից։ Հետո ասենք փոքր։ Հա, ես սպասում եմ, տեսեմ դու մի բան դուրս ես գերու, թե իզուր մեզ բոլորից լարված պահում ես։ Այ այսպես բաներ սիրում եմ շատ, դաժիմներով։ Թե հիմա ով է քարտը հանում դեմ ստեղ։ Այս չինացիների սիրած բանն է, չգիտեմ, իրանք սաղ տեղեր են տանում են։ Այսպես Ջորջո Ավմանիա։ Շատ սիրում բանա, ասենք ես հիմնականում պահում եմ, ասենք, եթե ինչ-որ սպիրիժենյաներ եմ անում, իսկ ես իմ ամենասիրածն է։ Շատ սիրուն է, ես էլ եմ շատ։ Սիրած գույնն է, նո, ես է զիլի մթոմ, էլի սենց տիպի բանն է, իրան արդեն վաղուց ես ստե կոպեկի ածսեկ, վաղուց եմ օգտագործում, ես շատ ավելի քիչ եմ օգտագործել։ Էլ ինչ կա ստեղ, սենց ինչ-որ բան է, էլի կոպեկի սև, որ ես ու ճիշտ ասեմ, իր հանդեպ մի տեսակ ես իմ շատ հին բաներից է, այնց շալվարի գցելու, ասենք, կոպեկ։ Այդ իրար հետ են կարել, հետակից։ Հետակից, հեռախոսները, հետակից։ Հա, երկրորդ հարկում ինչ-որ խանութ կար։ Հարատկից։ Հետակ, դու հետակից չէ ուրիշ առար, հետակից ավելի, ես ինձ են էր։ Հա։ Դու բան ընգալ։
Դրսից էր։ Ստումա դրսից էր։ Ես վախը, հլսրան նայք, լսեք ուզմա չուչանի, տեսար խուր, նայք կտրեր է պորը։ Մի վախեց, կյանքս։ Սենց բան ունեն, այս հայց։ Վայ, դիշ նման այն մեկ, հա, այս է սենց ծույս տվել։ Հա, այս ծույս տվեցի, ուշ տեղ է ուղեղաս։ Ճանա։ Սենց հա։ Տարբեր է, նվայ։ Ուզմասի խորքոնը նվիրի իրան, զգում ես։ Ինչ է, այս կոնչին է, ինչ է սանելու։ Որ 130 դրամ պահի մեջ է, որ ուր գնանք, ասի ես կվճարում։ Չէ, ենչ է լուաններա գտաս։ Մալինքին։